Ուրեմն ստացվում է այնպես, որ ես միշտ հանդես եմ եկել ես սկսած երևի 89-90 թվականից, որ այս կոչումները պետք է չլինեն, որովհետև սա խորհրդային ժառանգություն է, բայց այստեղ ամեն ինչ գլխի վայր շուռ է գալի։ Խորհրդային միության այս ժողովրդական կոչումների, վաստակավոր կոչումների իմաստը բոլորովին այլ տեղում էր, որ ժողովրդին, այսպես ասած ժողովրդին, ցույց տամ, որ այս մարդն է արվեստ ստեղծողը, եւ այն ոչ թե այն մարդը, այլ հարց, որ հետո, երբ որ 2015 թվականին Արմենչիկը ստացավ վաստակավորի կոչում, այս ամեն ինչը արժե զրկվեց արդեն, ես այս մի օրինակով եմ բերում, բայց դա ոչ թե ասենք Փելեշյանի մեղքն է կամ մեկ այլ տաղանդավոր մարդու, դա պետության մեղքն է, եւ եթե պետությունը ինքը չի կարողանում ճիշտ չափորոշիչ սահմանել, ուրեմն այս ինստիտուտը իրոք արդեն չպետք է լինի, բայց միչև այս օրենքը բերել, այս օրենքը ընդունելը, պետք էր Հայաստանում ստեղծել, օրինակ, չգիտեմ, երկի ոլորտում, կինոյի ոլորտում, թատրոնի ոլորտում հեղինակավոր մրցանակաբաշխություններ, իրոք հեղինակավոր, եւ ոչ թե էլի պահի ազդեցության տակ, ինչպես նշվեց հարսանիքներում, երկելա դուր եկելա, ասել այս մարդու մրցանակ տվեք, այլ իրոք բարձր որակի հանձնաժողով, որի կարծիքը ընդունելի կլինի բոլորի համար։ Մենք սա չունենք, սա էլ վերացնում ենք եւ ստացվում է էլի, որ ասում ենք, որովհետև դա պետք է չափորոշիչ լինի, պետությունը պետք է զբաղվի, որ առաջին դասարանցին հասկանա, որ Արտաշ Ասատրյանը ստեղծում է ոչ թե արվեստ, այլ արհեստ, իսկ Առնո Բաբաջանյանը ստեղծում է արվեստ եւ պետք է նմանվել նրան, այս է ամբողջ հարցը, որը մենք այսօր բաց ենք թողել, ցավոք սրտի ու էլի չենք հասկանում այդ կոչումները ինչ էր սկզբնապես դրված, այլ արձ, որ հետո աղճատվեց, փչացվեց, սրատեղը մենք ինչ ենք բերելու, առաջին դասարանցուն ում ենք ցույց տալու, եւ շատ ներեղություն մի նախադասությամբ ավարտել, չէի ուզում սրա մասին ասեմ, բայց դուք ինքները ձեր նախաձեռնությամբ ստեղծել եք օրվա հերոս թե տարվա հերոս մրցանակը, ժամանակի հերոսը, բադակ եք ստեղծել, մի ստեղծեք, դուք եք որոշելու ով հերոսը, այդ նույն մոտեցմամբ խեք ստեղծել, բա հարցա չէ առաջ։ Լիլիթ Ստեփանյան, համեցեք։ Եվ ես խնդրում եմ, հարգելի գործընկերներ, հարգելի ելույթ ունեցողներ, ընդդիմության եւ իշխանության ներկայացուցիչներ, եկեք մեր գործող մարդկանց անունները չտանք, որտեվ նույն Երկիչ Արմենչիկը մեծ հանդիսատեսն է, քանակությամբ հանդիսատես ունի, ինքը իր բնագավառում լավ մասնակետ է, իր սիրողներին ունի եւ այլ, եկեք անուններ չտանք, այն մարդկանց անունները տանք, որոնք որ չկան կամ համենայն դեպս մեր երկրից չենք, որտեվ որ չվերածենք կոնկրետ ինչ որ մարդու քննարկման խնդիր, սա մարդու քննարկման հարց չի, հարցը հետեւյալն է, պետությունը պետք է որոշի ով է լավը թե ով է վատը, թե հանրությունը, մենք կարծում ենք որ հանրությունը, եւ պետությունը չէ, որ պետք է նստի դա որոշի։ Շնորհակալություն։